պատերազմի երրորդ օրը ինձ համար մի բան պարզ էր, որ մեզ համար ամենա հաջող ելքը կարող է լինել պատերազմի հնարավորինս վարկյան անգամ շուտ կանգնեցնելը եւ ցանկացած գնով։ Գիտեք, դա միֆ է, երբ որ խոսում են, որ Շուշին հնարավոր չէ գրավել։ Դրանից բացի, կամ եթե այս թեզերը առաջ են քաշվում, որ անհնար էր գրավել Շուշին, խնդիր չկա, ուրեմն Շուշին հանձնվել է եւ այս անգամ եւ այն անգամ։ Ինչ վերաբերում է Երակոմիսկի խմբի գործունեության վերակտիվացմանը, կարծում եմ այս պահին առարկայական հիմքեր չկան ասելու, որ դրանք կարող են հաջողվել փորձերի դեպքում, բայց այլ Երակոմիսկի խումբը ես իմ կարծիքով չի գործում վերջին փաստաթուղթը, որպես այդպիսին եղել է Գազանյան փաստաթուղթը։ Իհարկե, որոշակի շփումներ եղել են, բայց ես դրանք չէի անվանի գործունեություն։ Այսինքն առարկայական որևէ քննարկումներ չեն եղել, առաջարկություններ չեն ներկայացվել։ Ես ուզում եմ ձեր եթերից քաղաքական անբավարարվածությամբ տարապող այդ մարդկանց կոչանել, զսպվածություն դրսևորել, որտեղ իրականում այսօր Արցախը այնպիսի մի իրավիճակում է գտնվում, որ մեզ նույնիսկ կարող են թույլ չտալ ընտրության գնա, սահմանադրական ընտրությունների կազմակերպելու այնտեղ։ Գիտեք, այս պետք է հասկանանք, որ այս իրավիճակում Արցախում պահանջել քաղաքական ղեկավարության, բարձրագույն ղեկավարության հրաժարականը հարկածախնդրություն է։